Զենք մեր ցերը։ Ժողովուրդ, հանեք ինձ, ո՞նց են անջատը։ Ժողովուրդ, ներքևն եմ անցել, մեռնեմ եմ, կյանքերս գնում ա։ Նստեք գնա։ Ռազասա ո՞նց եմ ես անջատում ես, հեսա կգշվեմ ես բուրջկիկից։ Նարավազի դժոխ կապ է դարնում։ Ա, այս նույն ենք, դզեց ինչ սկվադը։ It's all about humanity. Ռոզ վիյուպ կա։ Ֆիալետը վի ա ռոզի չի, ես գույնի չի գտնոց պոխի։ Ֆիալետը վի ա։ Ինչ պես միշտ։ Բանա, արած սենց։ Իմ յուրտիկ կատամ փոխեն։ Մազերը հյուսած։ Մազերը հյուսած։ Ի՞, կարող ա ես եմ։ Չէ, պլեյ թայմ ա գրած։ Դուք ու՞ն եք վաբշե, խի չեմ կարում ձեզ խտնեմ։ Աստե տապուր կա, եթե պետքը կարակ վեկալեք։ Պլեյ թայմ ջան ինձ քեզ խպ, թե դու չէ իր։ Եսի դու ես։ Աշկիս, ա։ Այ աղբեր թրով դու ես խպում, հա։ Հա, ու՞ր եք։ Եկեք օգնեք։ Հա, վերեք իրար սպանում։ Ո՞նց եմ օգնեմ։ Ֆն սխմած բայի։ Հա, ֆը։ Ստենգերները կարում են էլի իրար խփեն։ Պատը։ Սպանում եմ այ աղբեր, ես էլ տենում եմ play time-ը, բան չեմ անում։ Ոնց չես կարել էլի։ Ես չգի որ էդի դես քանիկը ոնց է, ես ինչ սխմի երկում եմ։ Ա, beatbox-ը սան։ Դզես։ Ֆն ա էդի, ոնց անջատեմ։ Էդի դզող բանա։ Beat-ը բայ աղբեր, գալիս եմ միանամ։ Իրանք ոնց է պիրամիդայի մեջ են։ Այ աղբեր, էդ իմ զենքն ես վերցրել, ես որ մեռել էի, ես զենքս վերցրել։ Ահա գիտեմ։ Ժողովուրդ, հանեք ինձ։ Ռազասի ոնց են անջատը։ Ժողովուրդ, ներքևն եմ անցել, մեռնեմ եմ, կյանքերս գնում ա։ Աղբեր։ Ռազ, օգնի, Ռազ։ Ո՞ր ես։ Նայրիս դու ո՞ր սպանեցի քեզ նոր։ Ես դու էլի ռաս։ Նայդ նույն ձևով play time-ը ինձ է սպանում։ Ենք էս ճուշիղ կամանդ ենք։ Դա մոտո։ Քիքոնիկ էս էս քարակուսի բաները։ Նստեք գնա։ Ռազասա ոնց եմ ես անջատում ես, հեսա կգշվեմ ես բուրջկիկից։ Ես ո՞նց անջատեմ։ Ինձ մի հատ կնոպկա սխվի։ Զենքը ո՞նց ես վերցնեմ։ Մեկը սխվի, մեկը։ Բայց իմ զենքը play time-ը վերցրեց։ Որս սպեկալը։ Հերիկա դա, սա սպանելու է։ Դու ես իմ շորը հակել, այ հեմա։ Ես իմ շորը, քեսի չէ։ Դու ես իմ շորը հակել։ Էսով այն ձի խփում։ Նստեք գնանք։ Դու ոստեղ կանեք շորսս։ Մի ձև կա։ Անդե ավտո կար, ես ավտո եմ տեսը։ Արա ասեք ոնց են էսի անջատը վախփոփես։ Ոնց են կյանքերը լցնում ժողովուրդ։ Բալիտ են կլնելու ձեզ։ Էն անարսնար լիչ կստենամ։ Ա քոշորի գույնը ուրիշ է։ Հիմա ժողովուրդ էս պինտեր օգտագործեք։ Ինչ եղավ։ Իսկ այս օգնեց։ Հիմա նայ շուտ կսպանեի դավին։ Էսա պինտը վեկալ դավ։ Էլ բիլոք չես անում։ Էսա վեկալ։ Անդե պատերազմ ժողովուրդ, արագ դե զինվեի, եկեք գնանք ստուց։ Ես զինված եմ։ Էլանք։ Նստեք օքի նստած։ Ինչ կարող նստեմ։ Ֆը սխմի կամ Ե։ Ֆը եմ սխմում։ Ա, ֆը։ Նստել եք շո։ Հելանք զա ռոդինո, այդ մենք որտե էքշնը։ Պրոստո ես կացինով եմ։ Կացին աղբերն եմ։ Հրաշ։ Սո, սո, պատրաստ մի դաշտա։ Ուշադիր եղեք։ Օրո, օրո։ Լակի դրան։ Աղբերը ավտոմատ է պետք ինձ։ Վայ, արա։ Սպադրան չունե։ Ուներես։ Արի փախնենք մենք երկուսով, էլի։ Այն ձի հետևից կրակում են։ Իմ պատրոնները ուր են։ Իմ ձի հետևից կրակում են։ Մեկին սպանեցի։ Ես պատրոն չունեմ, ես զենքը բավշե ում ապեր։ Արբալետ ջան։ Իարա զենք փոխի խպ մերը։ Ես էլ, սա։ Եկեք օգնեք ժողովուրդ։ Ուր դիմաց է, գալիս եմ։ Կարան օգնեն։ Ինձ էլ խպին։ Արի սենց փախնեք, ծերտու, ծերտու։ Գալիս եմ, գալիս եմ։ Մնացինք։ Արի։ Որց են ձեզ կրակի։ Ես սպանում։ Այ, ես քեզ տենում եմ, արի։ Մետ եմ տվել։ Սո։
Ումեմ առաջինը հանում, ուր անարան։ Իմը 20-ն է, 15։ Ինչի արի հանի, ես մեռնում եմ 10-ից։ Բախտարա, 12։ Նա է, դու իմա շանս ունես հայտնվես։ Իմա դու եթե գվես տանցնես արա։ Դավ, դավ օգնի ինձ, մի թող ինձ։ Նարավազի ինձ։ Նարավազի, դավ։ Նարավազի դժոխք հատ է դառնում։ Я, всё, порцав. А каран կօգնենք, արի, каран կօգնենք։ Արա գալիս է, ես գիտեի կանգնել է զոնը։ Գալիս է, գալիս է, փախի։ Ինչ թվաց կանգնել։ Ես էլ եմ գալիս։ Էլ շանս չունեմ ես։ Շատ վախ եմ։ Որըս իշքը ժանոց խաղա։ Արա գա։ Ավտո է գալիս։ Ես ո՞նց է դու տուն ես հայտնվել, թե կոմպետենցիան է դուրս։ Նարախում են հետևից։ Ինձ սպանում են, ինձ սպանում են։ Էդ ուր էր վազում։ Գիտեմ, միտեղ, ստո մերա։ Նայրան լուսավոտ ես մուրը թանեցի, չէ, ինձ էլ խսպանեց։ Մերենք։ Էլի շանս տալի են մեզի, թե չէ։ Չէ, կարո գիտես։ Ա, այս նույնն ենք, դզեց ինչ սկվադա։ Աղջիկ էր կա։ Ուսիշ լավ սկիները։